Pan Babloian, ես կարծում եմ, որ այսպիսի ավտոմատ մոտեցում բոլոր նախագծերի վերաբերյալ ընդունելի չէ, որովհետև այո, կան դեպքեր, երբ որ նախագծերում տեխնիկական խնդիրներ են քննարկելու եւ շատ բան չկա քննարկելու, բայց նախագծում օրակարգում մենք առնվազն երկու հարց ունենք, որոնք շատ լուրջ քննարկման առիթ պիտի տան եւ մասնավորապես մեր խմբակցությունն է դրա վերաբերյալ ունի շատ ծավալուն եւ կարեւոր ասելիք առաջարկությունների փաթեթ, այնպես որ ես առաջարկում եմ, որ մասնավորապես կառավարության կառուցվածքին վերաբերվող օրենսդրական փաթեթը եւ հատուկ քնչական ծառայությանը եւ քնչական կոմիտեին վերաբերվող փաթեթները տևողություն չսահմանվի եւ քննարկվի սովորական ընթացակարգով։ Շնորհակալություն։ Շատ լավ, կան ուրիշ առաջարկություններ։ Չկան։ Տրված է հնարավորություն մինչև 90 րոպե այն հարցերը, որոնք որ կլինեն իհարկե ավելի արագ ընթացակարգով, մենք այդտեղ խնդիր չունենք, ավելի արագ կարող ենք աշխատենք, եթե եթե մենք կարողանանք տեղավորվել ավելի կարճ ժամանակահատվածում, այդտեղ մենք խնդիր չունենք։ Ավելի մենք ձեզ հետ միասին սահմանում ենք այն ժամանակահատվածը, որը ուղղակի չենք կարող գերազանցել։ Այս հարցում մենք հարցը քննարկման ենթակա չի, սա որպես արտահերթ ներկայացված է, և մենք պետք է ուղղակի քվեարկությամբ մեր դիրքորոշումը ներկայացնենք։ Հարցը դրվում է քվեարկություն։ Շնորհակալություն։ Կողմ 70 դեմ 9 ձեռնպահ 11 որոշումը ընդունված է։